հաջողությունները լավն են միայն, որտեղ ավելի բարձր կարգով թիմի դեմ էր, այսօրվա խաղը ավելի լուրջ խաղ էր, քան անցածը։ Թիմը իմ կարծիքով լավ հանդես եկավ, պայքարեցինք ճիշտ գնդակով, այդքան դեռ խաղացվածություն չկա դել թիմի մոտ, երկրորդ խաղն էր այս կազմով, բայց ինձ թվում է ընդհանուր թիմի խաղը դրական էր, դրական գնահատականի արժանի։ Այս հավաքը նրանով էր առանձնանում, որ երկու ընկերական խաղ անցկացրեցինք, դա էր հիմնական օգուտ այս հավաքի, կարողացանք ինչ-որ ինչքան հնարավոր է օգուտ քաղել այս հավաքից, իսկ իմ մարզավիճակի մասին դեռ լրիվ պատրաստ չեմ, ինձ թվում է, դեռ մեկ հավաք էլ ունենք առջևում, կաշխատեմ, որքան հնարավոր է լավ պատրաստեմ և 100%-ով պատրաստ լինեմ մրցաշրջանի երկրորդ մասին։